ISM-ը այն մասնագիտությունն է, որը որ թույլ է տալիս ցանկացած տեսակի բիզնես տեսնել իր հենց ամենաներքևից այդ ֆունդամենտը ինչի վրա է սարքված։ Ես աշխատում եմ Synopsis Armenia ընկերությունում որպես R&D ինժեներ, երկրորդ կարգի R&D ինժեներ։ Մեր թիմում, որը պատկանում է Solution Group-ին, ունենք գործիքներ, որոնցով օգնում ենք ինտեգրալ սխեման դիզայն անող դիզայներներին, օգնում ենք ոնց որ վերիֆայ անել այդ դիզայնը ամբողջովին, այդ դիզայնը վերջում դառնալու է իրական product, չի օգտագործվելու է օրինակ առանց վարորդ մեքենաների մեջ կամ ուրիշ սարքերում, որտեղ որ օրինակ մարդու կյանքի հետ են կապված էլի այդ գործընթացները։ Ահագին բաներ կա, որ օգնել է ISM-ը, այսինքն ISM-ն ամենասկզբից տվել է այն general overview-ն, այն ֆունդամենտը, որ ես, այսինքն չունենալով այդ ֆունդամենտալ գիտելիքը այդ ինդուստրիայի վերաբերյալ, կարողանում եմ շատ հեշտ ընկալել ու ավելի ոնց որ flexible եմ այդ միջավայրում դառնում, այսինքն ինքը քեզ sense line շրջանակի գիտելիքներ է տալիս, որոնք օգտագործելով արդեն շուտ ընկալում ես, շուտ հարմարվում ես միջավայրին։ ISM-ի ավարտելուն զուգընթաց գնացի իրանց մոտ տրեյնինգներ կար կազմակերպած, 3 ամիս տևեց ու այդ 3 ամսվա ընթացքում կարողացա այդպես վերցնել այն ամեն ինչը, որը թույլ տվեց միանգամից մտնեմ այդ ինդուստրիա, ու հետաքրքիրը այն էր, որ այդ տրեյնինգի ժամանակ, որ կազմակերպել էին, մենակ ես էի, որ ճունեի ֆունդամենտալ գիտելիքներ, այսինքն ռադիոֆիզիկայից չէի, վետեից չէի, այլ պոլիտեխնիկի ինչ որ ուրիշ բաժիններից չէի, որոնց որ կանչել էին իրանք, այդ ուսանողներին էին կանչել։ Այլ ամերիկյանից էի, դիմել էի, CV-ս նայել էին, կանչել էին տենց տեստավորման ու ինտերվյուի, անցել էի ու ոնց որ մասնակցում էի։ Այդ 3 ամիսը հնարավորություն տվեց քաղել են ամեն ինչը, որ կարողանում ես հետո merge անես քո ISM-ի ստացած գիտելիքների հետ ու արդեն ներկայանաս որպես մասնագետ, որ կարա իրենց ինչ-որ մի բան առաջարկի, կարա ինչ-որ մի բան տա։ Ես ոչ մի բան չգիտեի ու շատ հետաքրքիր էր այդ ինդուստրիան, ու ոնց որ ինչքան սովորում ես, ինչքան փորձում ես շատ վերցնես այդտեղից, միևնույնն է, գալիս է նոր տեխնոլոգիա, գալիս է նոր գիտելիքներ, նոր բաներ, որ պետքա դու անընդհատ adopt լինես ու այնքան flexible լինես, որ կարողանաս այդ ամեն ինչը ընկալես, մարսես ու հետո օգտագործես քո գործի մեջ։ Ես փորձում եմ այդ ISM-ի ստացած process optimization-ի ու այդ process-ները լավ ընկալելու հասկանալու skill-ը օգտագործեմ հենց այդտեղ, որ կարողանամ կապեմ բոլոր իրար հետ ու լինեմ այն մարդը, ով որ քիչ թե շատ ոնց որ ամեն ինչից հասկանում է ու կարողանում է իրար կպցնի, որովհետև ոնց որ աշխատանքը շատ է ու ծրվում է կամաց-կամաց։ Երևի շատ կարևոր է, օրինակ կարևորներից մեկն է operation research-ը, որը տալիս է այդ մտածելակերպը, mindset-ը, թե որ խնդրին ինչ մոտեցում ցույց տաս, որովհետև խնդիրները տարբեր են ու կախված քո մտած մոտեցումից ինքը կարա լուծվի կամ չլուծվի կամ շատ դժվար լուծվի։ Project management, որը տալիս է control անելու skill-երը, entrepreneurship կա, որը այդքան այդքան ակտուալ չի իմ գործում, բայց էլի ինչ որ skill-եր տալիս է այդ project based ինչ որ բաներ հասկանալու համար։ Ստեղծում ենք ծրագրեր, որոնց օգնությամբ նախագծվում է կամ հեշտացվում է միկրոսխեմաների, չիպերի նախագծման process-ը, գործընթացը։ Զարգացումը, հա, կարելի ասել շատ արագ է, որովհետև ինչքան gadget-ները ու ինչ որ Internet of Things այդ ամեն ինչը զարգանում է, այդքան ավելի շատ է պահանջարկը, որ տեխնոլոգիաները ոնց որ քայլեն զուգընթաց իրար հետ, ու այսինքն ինչքան որ փոքրանում է, խնդիր կա, որ ինչ որ տեղեր էլ ավելի փոքր օգտագործել, կան ինչ որ սարքեր, որոնցում որ իմաստ չունի ոնց որ շատ փոքր օգտագործել, օրինակ սառնարաններ, լվացքի մեքենաներ։ Փորձում եմ լինել այն մարդը, ով որ հասկանում է
ոնց որ կարելի ասել ամեն ինչից հասկանում է ու փորձում է իր իմպեկտը ունենա ոնց որ ամեն օրիայում։ Երևի հենց այդ է, որ փորձում եմ ամեն ինչից օրգանայզ անեմ, ինչ որ տեղեր երևի մենեջ անեմ, դրայվ անեմ, ինչ որ տեղեր։ Կան էլի լավ մաստերսներ, բայց իրենք ոնց որ overview-ն են, ընդհանուր կարան ասեն ինչա, բայց ոնց որ այդ ֆունդամենտը տեսնում է ISM, էլի ոնց որ ոնց է կազմակերպված, ոնց է այդ value-ն ստեղծվում։